սիրելի հայրենակիցներ, հիշում եք, որ բոլորովին վերջերս կառավարության նիստում ընդունեցինք որոշում 17 միլիոն 300 հազար քանի ֆունտ ստերլինգով Լոնդոնում դեսպանատուն գնելու, ձեռք բերելու։ Հիմա գնանք տեսնենք, թե ինչ ենք ստացել եւ ինչ ենք ձեռք բերել։ Մենք հիմա գտնվում ենք Հալմալ փողոցի վրա, որը ըստ էության գտնվում է Բուքինգհեմյան պալատի Տրաֆալգալյան հրապարակի միջև, համարյա հավասար հեռավորությամբ, եւ ահա մոտենում ենք դեսպանատանը։ Տարածքն ասենք Լոնդոնի ամենակաղակականացված փողոցներից մեկն է, հա։ Հիմա այս բոլոր 4 հարկերը մերն է, 5 հարկապան, 5 հարկ, 5 What's my name?